Այսինքն կատարում եք վարժությունները, որից հետո ստուգում եք ինքներդ ձեզ նայելով տվյալ տեսանյութը։ Այս վարժությունները վերաբերում են past simple եւ past continuous ժամանակաձևերի։ Այսինքն այս նախադասություններում հարկավոր է կարդալ եւ գտնել սխալը, որը վերում է past simple past continuous ժամանակաձևերի։ Ուրեմն առաջադասությունը. James Metz in 1998. He living in New York at the moment, at the time. James-ը հանդիպեց Սաբինային 1998 թվականին։ Այստեղ ունենք Met past simple by երկրորդ ձևը 1998 թվականին։ Այսինքն ճիշտ է։ Նայում ենք հաջորդ նախցյանը։ He living in New York the moment. Ժամանակաձևը արտահայտված է living bar-ով, որը, ինչպես տեսնում ենք, continuous, բայց այն ամբողջական չէ, քանի որ continuous-ը կազմվում է to be գումարած by ինքձև, այստեղ մեզ մոտ չկա past continuous-ի to be by-ը։ Այսինքն, he was living. Քանի որ he է, was, այլ ոչ թե were, to be by անցյալ տարբերակներն են, was-ը եւ were-ը։ Հաջորդ նախադասությանն ենք նայում։ I wanted to work in marketing. Ես ցանկանում էի աշխատել մարքեթինգում։ Ունենք past simple-ի ed տարբերակը, այսինքն ճիշտ տարբերակն է։ Want-ը կանոնավոր բայ է, ավելացրել ենք ed։ Նայում ենք հաջորդ նախադասությանը։ So I was joining a marketing company. Այսպիսով ես միանում էի մարքեթինգային կազմակերպության, ընկերության։ Այստեղ նշված է was joining։ Ինչու է նշված was joining։ Ես պետք է պարզապես past արձանագրեմ, որը եղել է անցյալում։ Այսինքն, ես ցանկանում էի այսպիսով միացա։ Մեզ հարկավոր չէ past simple past continuous օգտագործել։ Մեզ հարկավոր է past simple օգտագործել պարզապես արձանագրել անցյալ past։ Ուրեմն was joining տարբերակի փոխարեն պարզապես joined։ I joined a marketing company։ Հաջորդ նախադասության։ I were listening to the radio when you called։ Ես լսում էի ռադիո, երբ դու զանգեցիր։ Այստեղ ժամանակաձևը past continuous է։ Բայց կա մեկ սխալ։ Քանի որ I է, ոչ թե մեզ հարկավոր է were I was, այսինքն սա սխալ է։ Չորրորդ նախադասությանն ենք նայում։ I saw Jess a minute ago. She talked to Sam. Ես տեսա Jess-ին 1 րոպե առաջ։ Հիմա պետք է ասենք ինչ էր այդ պահին անում, այսինքն նա զրուցում էր Սեմի հետ։ Սա ոչ թե արձանագրում ենք, որ զրուցեց ամբողջական, այլ 1 րոպե առաջ որ տեսա ինչ էր անում Սեմը։ Այդ իսկ Jess-ը ներողություն։ Այդ իսկ պատճառով talk-ի, այսինքն past simple-ի փոխարեն պետք է ընթացք արձանագրենք։ She was talking. Նա զրուցում էր։ Մեզ սա հարկավոր չէ։ Talked պետք չէ, այլ was talking, որպես գործողություն ընթացքի մեջ անցյալ կոնկրետ պահին։ Շարունակում ենք գտնել սխալը։ Why weren't you answered the phone when I called? Ուրեմն, ինչու չպատասխանեցիր, պատասխանեցիր հեռախոսին, երբ ես զանգեցի։ When I called տարբերակը ճիշտ է։ Called past simple, երբ զանգեցի։ Նայենք առաջին մասի ժամանակաձևին։ Ինչու չպատասխանեցիր։ Այսինքն այստեղ ունենք weren't, to be by, եւ answer, by առաջին ձևը։ Այս տարբերակը սխալ է։ Պետք է հասկանանք, մեզ այստեղ հարկավոր է past continuous, թե past simple։
Ոչ մենք չենք շեշտում ընթացք, այսինքն չենք ասում ինչի չէիր պատասխանում ընթացի, երբ ես զանգեցի, այլ ամբողջական, երբ ես զանգեցի, ինչու չպատասխանեցիր, այսինքն որպես ամբողջական ավարտված գործողություն, հետևաբար այստեղ մեզ հարկավոր է past simple, ուրեմն word տարբերակ այստեղ սխալ է, քանի որ past simple է, ունենք գործողություն, answer, մեզ այստեղ հարկավոր է past simple-ի ժխտական տարբերակը didn't. Why didn't you answer the phone when I called? Ինչու չպատասխանեցիր, երբ զանգեցի? Հաջորդ բաժնում այստեղ հարկավոր է մենք ինքներս որոշենք ժամանակաձևը եւ տեղադրենք նախադասությունը. When I phoned my friends, եթե ես զանգեցի իմ ընկերներին, they նրանք monopoly, խաղում էին մոնոպոլիա. They, այսինքն զանգեցի այդ պահին, նրանք դա էին անում, խաղում էին, նրանց գործողությունը ընթացքի մեջ էր. Անցյալ պահը շեշտում ենք phoned past. Ով, այսինքն ես զանգեցի, այդ պահը շեշտեցինք զանգեցի, ով, նրանք ընթացքի մեջ էին, նրանք խաղում էին. They, past continuous, to be գումարած բայի ինք տարբերակը. They, to be, they-ի համար կլինի were, եւ playing. Հաջորդ նախադասությունը, yesterday, at 6, I dinner. Երեք վեցին, ժամը վեցին, ես պատրաստում էի ճաշը, քանի որ հստակ, կոնկրետ ժամանակ ունենք անցյալում, որը շեշտվում է yesterday at 6 o'clock արտահայտությամբ, այստեղ մեզ հարկավոր է գործողություն, որը ընթացքի մեջ է եղել անցյալում կոնկրետ պահին, այսինքն I past continuous. I was preparing, preparing dinner, dinner. Հաջորդը, the kids in the garden when it suddenly began to rain. Երեխաները խաղում էին այգում, երբ սկսեց, հանկարծ սկսեց անձրևել. Այսինքն, ում գործողությունը եղել ընթացքի մեջ. Երեխաները խաղում էին. The kids past continuous-ը հարկավոր, were, քանի որ իրենք այդ գործողությունը անում էին անցյալում կոնկրետ այդ պահին, երբ հանկարծ սկսեց սապ անցյալ պահն է, որը արտահայտված է past simple ժամանակաձևով, այսինքն ընտևող ավելի տևող է, ավելի երկար է եղել խաղալը, քան սկսել, հետևաբար սկսելը past simple-ով է եւ խաղալը խաղում էի past continuous ժամանակաձևով։ Շարունակում ենք գրել past simple կամ past continuous ժամանակաձևերը։ I tried to tell them the truth, but they not listen. Ես փորձեցի նրանց ասել ճշմարտությունը, բայց նրանք չէին լսում։ Այսինքն ես փորձեցի, բայց նրանք չէին լսում, այսինքն նրանց գործողությունը ընթացքի մեջ էր, եթե ես փորձեցի դա անել, այսինքն այս դեպքում ընթացքի մեջ չէր, քանի որ ժխտական է, այստեղ մեզ հարկավոր է գրել past continuous. I tried to tell them the truth, but they, past continuous to be by answer they were, ժխտական տարբերակը weren't եւ listen-ի ինք տարբերակը listening. They weren't listening. Հաջորդը, I was practicing the guitar when he home. Ես նվագում էի գիտար, գիտար էի բարապում, երբ նա տուն եկավ. Այսինքն իմ գործողությունը ընթացքի մեջ էր, երբ նա եկավ, նրա գալը ավելի ամբողջական ավարտված գործողություն է, հետևաբար ոչ թե կասենք տևողություն ընթաց, այլ պարզապես he came. I was
practicing the guitar when he came home. Եվ Task Continue ժամանակաձևերի վերաբերող վարժությունների մի մասը այս տեսանյութում է։ Կշարունակենք հաջորդ տեսանյութում մյուս մասը։ Դե ինչ, ընկերներ, կարող եք կատարել վարժությունները եւ հետո ստուգել ձեր սխալները նայելով այս տեսանյութը։ Ձեզ համար սիրով աշխատում է New Way թիմը, կհանդիպենք։